Եկեք Ջուլհակյան, երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուշ երեկոյան ուղիղ եթերում խոսեց ապօրինի գույքի բռնագանձման օրենքի մասին եւ ասաց, որ տարբերակ չունեն, բոլորի տները, դղյակները ձեռքներից առնելու ենք։ Դուք ինչ եք կարծում, խոսքն ու մասին է, արդյոք դղյակին իշխող խմբակցության պատգամավորները եւ ինչ եք պատկերացնում, ինչ է լինելու այդ գործընթացը, ինչպես է իրականացվելու։ Ես ուզում եմ այստեղ մի փոքր հստակեցում անել, բոլորի տները եւ դղյակները ձեռքներից չեն կառնելու, այլ ընդամենը այս օրենքով կարգավորվելու են այն հարաբերությունները, որոնք ծագել են, այսպես ասած, ապօրինի ծագում ունեցող գույք ունենալու շրջանակներում, իսկ որն է ապօրինի ծագում, այս օրենքը սահմանել է, որ եթե անձը հիմնականում խոսքը վերաբերվելու է բնականաբար նախկինում եւ ինչու ոչ նաեւ ներկայում եւ ապագայում պետական պաշտոններ զբաղեցրած անձանց, իհարկե չի սահմանափակում օրենքը միայն այս շրջանակով, բայց հիմնականում իրենց է վերաբերում, եթե անձը զբաղեցնելով պետական պաշտոններ եւ ստանալով կոնկրետ աշխատավարձ, կոնկրետ եկամուտ ունենալով կարողացել է ձեռք բերել գույք, որի արժեքի տարբերությունը իր ունեցած օրինական եկամուտներից ավելին է, քան 50 միլիոն դրամը, այդտեղ արդեն այդ անձը ստիպված է լինելու բացատրություններ ներկայացնել, թե որտեղից այդ գույքը, այսինքն ինչ ծագում ունի այդ գույքը, եւ բավարար հիմնավորումներ չներկայացնելու դեպքում, որ այդ գույքը ունի օրինական ծագում, այդ գույքի նկատմամբ վարույթ է բնականաբար հարուցվելու եւ դատանի որոշման դեպքում այդ գույքը բռնագանձվելու է օգուտ պետության։ Այսօր ընդդիմադիրները մտահոգություն հայտնեցին, ասացին, որ օրենքում կան որոշ կարգավորումներ, որոնք եթե եւս կիրառվեն ամբողջ թափով, դա իշխանության ձեռքում գործիք է լինելու եւ ամենևին էլ ոչ թե ապօրինի գույքի բռնագանձման գործընթացը լինելու, այլ ավելի վատ հետևանքներ սա կարող է ունենալ, ինչ կարող եք ասել, արդյոք սա կարող է դառնալ գործիք իշխանության ձեռքին որոշակի քաղաքական քայլերի դիմելու։ Ես քանի որ ծանոթ չեմ ընդդիմադիրների հիմնավորումներին, թե կոնկրետ իրենք ինչ փաստարկներ են դրել իրենց այսպես ասած մտահոգությունները և տվախությունների տակ, չեմ կարող բնականաբար ներկայացնել մեկնաբանություններ, բայց ես պետք է եւս մեկ անգամ ներկայացնեմ այն պատճառը, որի համար այս օրենքը մշակվել է եւ ընդունվելն է։ Պատճառը բնականաբար եղել է մեր հանձնառությունը, թե հեղափոխության ժամանակ եւ թե նաեւ ընտրություններից առաջ որպես նախընտրական խոստում տարիներ շարունակ թալանված է յետ բերելու եւ այդտեղ որևէ այսպես ասած քաղաքական շահարկման տար ես չեմ տեսնում եւ անկեղծ նաեւ ինձ մոտ մի փոքր զարմանք է առաջացնում, թե ընդդիմությունը ինչու է այսքան այսպես ասած տարակուսած այս օրենքից, դա ինձ համար մի փոքր տարակուսելի է, ես կարծում եմ, որ իրենք, որ համենայն դեպս այս օրենքից վախենալու բան պետք է որ չունեն այն, իրենց փաստակներն իհարկե կծանոթանամ, այդ դեպքում ավելի հիմնավոր կկարողանամ պատասխանել այդ փաստակներին, այս պահեդրությամբ ընդհանրապես դա կարող եմ ասել, որ այս օրենքը բացառապես միտված է արդարության վերականգնմանը եւ որևէ քաղաքական շահարկման տար իր մեջ չի պարունակում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում ասաց, որ Սերժ Սարգսյանի կադրերից պետք է ազատվել, Սերժի մնացորդներից, այդպես նա ձևակերպեց, չէ՞ կարծում, որ իշխանությունը ուշացել է, արդեն 2 տարի անցել է։ Վարչապետ Փաշինյանը բացի նրանից, որ ասել է, որ պետք է ազատվենք այսպես ասած Սերժի մնացուկներից, նաև բավականին երկար բացատրում էր, թե ինչու ավելի շուտ այդ հարցին անդրադարձ չի եղել, եւ ես կարծում եմ, որ բավականին հիմնավոր է նրա բացատրությունը, որ հեղափոխությունից հետո բոլորին, բացառապես բոլորին տրվել է շանս վերափոխվելու, այսպես ասած մաքրվելու, անցյալը խմբագրելու եւ
այսպես ասած նոր կետից կյանքը սկսելու եւ իսկապես իրապես պետությանը եւ ժողովրդին ծառայելու եւ այս կետում է արդեն որ տեսնում ենք որ ընթացքում իհարկե ականատես են եղել նման դեպքերի որ մարդիկ որոնց տրվել է շանս մի մասը օգտվել են այդ շանսից իսկապես վերափոխվել են համենայն դեպս այս պահի դրությամբ տպավորությունը այնպիսին է որ իսկապես վերափոխվել են եւ իսկապես ունեն ցանկություն ծառայել պետությանը եւ ծառայել ժողովրդին եւ նաեւ ականատես են եղել ցավոք դեպքերի երբ այդ շանսից մարդիկ չեն ուզեցել օգտվել, ինչը նույնպես նորմալ է, բայց եւ այդ ընտրությունն էլ նրանց իրավունքն է իհարկե, բայց նաեւ այդ իրավունքի իրացմանը պետք է լինի պատշաճ արձագանք, եթե մարդիկ չեն ուզում օգտվել այդ շանսից, որևէ խնդիր չկա, նրանք պետք է հեռացվեն համակարգից։ Այսօր Էդմոն Մարուկյանն ասաց, որ երկրորդ էշելոնի, Սերժ Սարգսյանի երկրորդ էշելոնի կադրերին բերել են առաջին պլան, այսինքն նախկինում, եթե օրինակ փոխնախարար էին, դարձել են փոխնախարար եւ այդպես երկու տարի է կառավարությունն աշխատում է եւ ասաց, օրինակ կարող ենք Ատոմ Ջանջուղազյանին համարել Սերժ Սարգսյանի մնացորդ, թե ոչ։ Ինչպես կարծականք եք Մարուկյանին։ Նորից արձագանքելու համար պետք է հեղում կատարեն վարչապետի խոսքերին, հեղափոխությունից հետո տո բացառապես բոլորին շանս տալու համատեքստում։ Շանսը տրվել է պարոն Ջանջուղազյանին, պարոն Ջանջուղազյանը կարծես թե նորմալ աշխատում է, որևէ այսպես ասած այս պահի դրությամբ գործողություն նրա կողմից, որը կվկայի այն, որը ոչ վերջինս ոչ թե ծառայում է պետությանը, ժողովրդին, այլ ինչ-որ անձնական կամ այլ շրջանակների շահերը սպասարկում, այս պահեդրությամբ մենք չունենք նման վկայություն, կասկած, հետևաբար եւ պարզ է, որ վարչապետի այդ խոսքը նրա վրա նրան չի վերաբերում եւ ընդհանրապես այնպիսի տպավորություն է, որ պարոն Մարուկյանը հատվածական է նայել վարչապետի խոսքը, չի ընկալել կամ չի ցանկանում ընկալել, թե ինչ էր ասում վարչապետը, այլապես կարծում եմ նրա մոտ նման մտքեր չէին առաջանա եւ հերթական անգամ չէր հիշի, այ այն մեկը, որ մնացել է եսին ոլորտ նախարարությունում, դեռևս ընդունվել է աշխատանքի Սերժ Սարգսյանի ժամանակ կամ Ռոբերտ Քոչյանի ժամանակ, այդպիսիք շատերն են ու նաեւ ունենք այդպիսի կադրեր, որոնք ինչպես եւ աշխատում էին գլուխները կախ, նորմալ շարունակում են այդպես աշխատել, իրենց ծառայությունը մատուցել հանրությանը, որևէ խնդիր պետական ապարատի համար, ժողովրդի համար չստեղծելա, այլ հակառակը հավելալարժեք կամ հանրակրթ աշխատանք կատարելով։ Եվ այս դեպքում վարչապետի ամբողջ խոսքը հենց դրան էր վերաբերում, որ մենք ասել էինք կադրային ջարդ չի լինելու, որ մենք բոլորին շանս ենք տալու, առանց նայելու, թե ով երբ է նշանակվել, եւ դա էլ արվել է, եւ կարծում եմ բավականին հստակ շարադրված էր վարչապետի խոսքը, եւ պարոն Մարուկյանի մոտ պետք է որ նման անհասկանալի արձագանք չառաջացներ, ինչև է առաջացրել է, առաջացրել է շատ լավ։